Սահմանին այս գիշեր իրավիճակը լարվել է ժամը 3:40-ի սահմանում Ադրբեջանը հարձակում է գործել Վարդենիսի հայկական դիրքերի ուղությամբ։ Մի քանի ժամ մարտական գործողություններ են ընթացել, որոնց հետևանքով հայկական կողմը 3 զոհ և 2 վիրավոր ունի։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ ժամը 9:20-ի դրությամբ ադրբեջանական ստորաբաժանումները տալով կորուստներ ետ են շպրտվել իրենց ելման դիրքեր։ Փոխհրաձգությունը շարունակվում է։ Հայ-ադրբեջանական սահմանի մնացած հատվածներում իրադրությունը կայուն է և գտնվում է զինված ուժերի ստորաբաժանումների լիարժեք վերահսկողության ներքո, հայտնում են նախարարությունից։ Ադրբեջանցիները հարձակվել են հենց այն ուղությամբ, որ մայիսից հատել են Հայաստանի պետական սահմանը։ Իրավիճակի վերաբերյալ հայտարարություն է տարածել Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը, դրանում մասնավորապես ասվում է. Հայաստանի Հանրապետությունը գործի կդնի միջազգային իրավունքով վերապահված իր ռազմաքաղաքական ողջ գործիքակազմը։ Իրադրության հետագա սրբման ամբողջ պատասխանատվությունն ընկնում է Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության վրա։